Շնորհակալություն։ Հարգելի կառավարություն, հարցս վերաբերում է գյուղատնտեսության ոլորտին։ Արդեն սկսվել է գյուղատնտեսական սեզոնը և այսօր գյուղացին գտնվում է կառավարության կողմից անտեսված վիճակում։ Հիմնական խնդիրը կանգնում է նրանում, որ գյուղացին զրկվել է պետական աջակցությունից, մասնավորապես պարարտադրյութերի մասով արդեն 3 տարի է դադարեցված է սելիտրայի սուբսիդավորումը, մոտ 2 տարի է դադարեցվել է կալիում ֆոսֆատային պարարտադրյութի սուբսիդավորումը, արդյունքում գյուղացին ստիպված է ինքնուրույն կրել այդ ամբողջ բեռը։ Միգուցե գոնե անձնական օգտագործման համար պարարտադրյութերի ներկայելու դեպքում գյուղացուն ազատենք ավելացված արժեքի հարկից, ինչ որ ձևով մեղմելու այդ ծախսերը։ Դիզվառելիքի մասով ասեմ նաև, որ 2018 թվականից ի վեր նույնպես դադարեցված է սուբսիդավորումը։ Օրինակ նախկինում 8000 դրամ 20 լիտր դիզվառելիքի դիմաց գյուղապետարանի միջոցով գյուղացին ձեռք էր բերում 6000 դրամով, այսօր դա նույնպես դադարեցված է։ Լուրջ խնդիրներ կան ոռոգման համակարգում, օրինակ Լոռումարզի Գյուղախարակ համայնքում դեռևս ոռոգման ջրի պակասության պատճառով ծորենը չի ծլել։ Եվ հայգել կառավարություն, ինչ եք մտածում և ինչ եք անում այս խնդիրները լուծելու համար։ Ինձ հետաքրում է, ինչու եք դուք կներեք այդ լալահարաշ տոնով այդ հարցը տալիս, իմանալով, որ այդ դիզվառելիքի մի շատ մեծ մասը գյուղապետարաններում, այլ շրջանակներում մսխվում գնում էր և մնացած ձեր ասած, մնացած այդ օգնությունները։ Այսինքն այդ դուք, մենք շատ պարզ բան ենք ասում, ասում ենք գյուղացուն օգնում ենք աշխատել։ Դուք ասում եք գողությունների մեխանիզմը ինչ չեք փակել գյուղացուն ու գյուղապետ, որոշ գյուղապետերի և որոշ ճկլասի պաշտոնյանների թողել անտեր, լավ ենք արել, որովհետև տասնյակ քրեական գործեր կան դրանցով հարուցված։ Այդ դուք հայկական մամուլում չեք կարդացել, սալյարկաները ինչ բարձրաստիճան պաշտոնյաների էին բանի, բաժին հասնում։ Եվ երկրորդը չեք կարդացել, որ այդ դիզվառելիքը, որ տալիս ենք, որ բաժանվում աստ հեկտարների հողամասերի, ստացվում է, որ մեծ հողամասեր ստացողները մեծ վառելիքներ են ստանում, բան սելիտրա են ստանում եւ այլն եւ այլն, եւ մենք այդպիսով ստացվում է, որ օլիգարխներին ենք ֆինանսավորում, եկի լկասում գյուղացին մնացել է մենակ։ Այդ որ գյուղացին։ Մենք այսօր գյուղացիների համար տասնյակ ծրագրեր ենք անում, երբ որ գումարներ ենք հետ տալիս։ Այստեղ ներկայացրել եմ այսօր քանի 11 ծրագիրը արդեն, 11-ից ավել։ Եվ երկրորդը, մենք զարգացման ծրագրեր ենք ներկայացնում։ Մենք զարգացման ծրագրեր ենք իրականացնում գյուղերում։ Զարգացման ծրագիրն է նա, որ մենք գյուղացուն ուզում ենք այնպիսի զարգացման տրամաբանության մեջ դնել, որ ինքը այսպես ասած օգնության կարիք չունենա, կամ երբ որ օգնության կարիք լինի, այդ օգնությունը հասցեական գնա հասնի բանին, հասցեատերերին։ Այդ ձեր ասած մեխանիզմներ ինչի են փակվում, մի պարզ պատճառով, որովհետև դրանից գյուղացին չի օգտվում, դրանից խոշորներն են օգտվում օրինական հիմքով, իսկ այն ապօրինի չարաշահումները գնում են, դառնում են ընտրությունների, ես իմ չգիտեմ ինչի, հանրաքվեի, այո ոչի խոսակցությունների։ Ճիշտ են կարևոր փակել են, որովհետև դա անարդյունավետ ծախս է պետական, անարդյունավետ։ Եվ ով որ ձեզ խնդրել է, որ այդ հարցը տաք, ինձ թվում է ճիշտ կլինի տանունը փոխանցեք, մի հատ գնանք տենանք նախկինում այդ քանի տոննա դիզվառելիքի բաշխմամբ է ինքը զբաղվել և հիմա ինչ գույքի և եկամուտների է տիրապետում։ Մանավանդ որ ձեր խմբակցությունը այդ բանով այսօր շատ կառուցողական շահագրգռություն ցույց տվեց, գնանք հարցնենք, ասենք նախկինում ինչ առնչություն ես ունեցել ես դիզվառելիքի հետ, սելիտրայի հետ և մյուս պարտանյութերի հետ։ Ինձ թվում է ձեր հարցի պատասխանը ավելի ճիշտ կլինի այդ կողմից մի հատ փորձել ստանալ։ Մենակ չասեք, որ խեղճ ու կրակ գյուղացին ա ձեզ դիմել։ Արձագանք, պարոն Եղիազյան։ Շնորհակալություն պարոն Փաշինյան պատասխանի համար։ Ես միանշանակ կիսում եմ ձեր տեսակետը և ուղղակի գտնում եմ, որ այսօր հեղափոխությունից հետո մենք պետք է վերջ դրած լինեինք այդ թալանչիներին և այսօր մենք պետք է չունենայինք այդ մտավախությունը, որ այսօր կարող է պետական միջոցները մսխվեն։ Եվ այս տեսակետից ելնելով, մենք ոչ թե խնդիրը գլխատեինք, այլ խնդիրը լուծեինք,
ոչ թե մենք ասենք, եթե թալանչիներ կան, մենք բերեք ընդհանրապես ձերքեն կատարիչ աջակցությունները, քանի որ գողանում են։ Այսինքն ստացվում է ձեր պատասխանից, որ այսօր ևս պետք է գողանան։ Իմ հարցը սրանում է, որ այսօր պետք է մենք բացառենք այդ գողանալը եւ այդ աջակցությունները վերականգնենք, ստեղ է խնդիրը ընդամենը։ Հա, բայց դուք ինձ թվում է պետք է ուշադրություն դարձնեք այն հարց նրան, որ իմ պատասխանը երկու մասից էր բաղկացած։ Ես ասացի, մի մասը օրինական հիմունքներով այդ ծրագրով ոնց պետք է բաշխվի։ Պետք է բաշխվի ունեցած հողը։ Ով որ հեկտարներով հող ունի, տոննաներով ստանում է, ով որ փոքր հող ունի, բնականաբար քիչ է ստանում եւ արդյունքում ստացվում աննա, որ մենք այդ դիզվառելիքը տալիս ենք նրան, ով դրա կարիքը չունի։ Ինչ վերաբերվում է գողանալուն։ Այո, այսօր էլ են գողանում։ Դուք լուրեր ինչ եք հետևում։ Ամեն օր կոռուպցիայի մեջ, կաշառակերության, չարաշահումներ գործող պաշտոնյաներ են ձերբակալվում, ընդհանուր բարձրաստիճան պաշտոնյաներ։ Այո, պետք է անենք, պետք է անենք եւ անում ենք, եւ չեմ կարծում, թե 30 տարի արմատավորված կոռուպցիոն համակարգը պետք է մի տարում սենց միջև վերջ արմատախիլ անենք։ Այո, համակարգային կոռուպցիա այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա, բայց չի նշանակում, որ մանր գողացողները եւ մի քիչ էլ միջին եւ տեղ-տեղ նաեւ խոշոր երկրից վերացել են։ Եվ մենք կարող ենք վստահ լինել բոլորի հետևից գնալու ենք։ Շնորհակալություն։